Մեր Ջրաբեր գյուղը հայտնի էր իր օդի մաքրությամբ, բայց հիմի փչացել է լրիվ։ Մեր տարածքը հարուստ է ավազի հանածոներով։ 4 կողքից ավազը հանում են, 2 ամիս հանգարց անձրև չեկավ, ուրեմն իմացի այս գյուղը անապատ է։ Ընենցա փոշին վերցնեմ այս գյուղը, որ այս այն վաղտվա մաքուր օդը չկա, բրծերա։ Հետո չգիտեմ ում շնորհիվ է, ով է իրանց թիգունքին կայնած, ինչ են անում, հանքերը մեր վարելահողը հենց վարելահողի անմիջապես տակը քանդում են, հələ չհաշված վարելահողից արդեն փուլագալի իրանց քանդած տեղը։ Ու էթը մենք գնացել ենք, ես 1000 անգամ գնացել եմ, բողոքել եմ, դիմումը գրել եմ, մի հատ էլ ինձ թուղթ ուղարկին, որ այսքան գումար տուգաներ ենք։ Այ մարդ, այդ տուգանքը ինձ պետք չի։ Իմ հողն անձի պետք, որ այսօր քանդում են։ Տուգանեցիր, այսօր տուգանիր, եկուց քանդում այնի։ Չի էլ կայն է։ Ճամփեքը ավիրված է այս ծանր մեքենաներով։ Հանքից մինչև Ֆանտան, դաժե Սևան-Երևան տրաս, որ դուս են գալի, սաղավազը լցած է ճամփեքի։ Աշուն անում են, մինչև գարուն քանդվում է, գարունն անում են, մինչև աշուն քանդվում է։ Խնդրեմ, ավազը նա իշկանա բարձած, դեզի նման։ Թափի առավոտը հավաքարար ունենք գյուղում, կավլի, չի ավլի, բայց թե ենա տենը մեկ ավազը։ Են Ջրաբերի ավազը, որ ասում են, այդ ավազնա, հիմի էլ մի հատ ժայռեն տենն, բազալտ քար, հարցագում են դրա վրա, որ բազալտ էլ հանեն։ Վաղը միսօր իմանասունը, եթե դուրը բացեցի գարունը, մի քիչ էլ որ լավ պահացել է, կեթան կլսվեն այդ փոսերը, ու հնգազնել չի պրզնը մտե, փոս չի էլի, այսինք նաբրիվա կդրած, որ երևի 150-200 մետր, մեր հողերից երևակայի մի 100 հեկտար գնացերա դրա տակ, մինչև այսօր ոչ մեկը կես մետր չի վերադարձրել նորից գյուղին։ Հիմի հանքի տերերին ասում եմ, դու ստե արտ ես տեսի, արա արտը ես քաղեր եմ, չեմ տեսի, բայց դու քանդիկ տարակ արտ չկա, հիմի անապատ է։ Մարդիկ դրած նավուրա քանդելով գալում են։ Հիմի թե ինչ թիգունք ունեն, ով է իրանց դաբրոտով է, խեղճ գյուղացին ինչ անի, եթավում գնացինք տրասը փագինք, գնացինք գործկոմ, մարսպետարան, էլ ուր ասեց գնացինք։ Մարդիկ աշխատում են։ Ես ասում եմ վարած հողը, որ աշունը մենք վարեր ենք, ցաներ ենք, խաղեր ենք անցյալ տարի, այս տարի արդեն փլերա գնաց է անդունդը։ Այդ վարելա հողը, որ ընդամենը ասենք մի 40-50 սանտիմ սևահող է մեր մոտ, այդ սևահողը մաքուր դարերա ավազ, վերջ։ Հիմնական անասնապահությունն էլ դաշտերը, որ ասենց քանդում են, հեսա էդ էլ գվերանա։ Գյուղում այս հանքերն են էլ իրանց մարդկանց են բերում տեղավորում, գյուղից մի 3-4 հոգի, որ աշխատեն, չէ, մնացածը Աբովյան, Երևան, նախանցյալ տարի պոմպակայան սարքեցին, թազա, գծերը փոխեցին, մագիստրալը լրիվ, գյուղի ներցանցը կապրոնի տրուբեկով փոխեցին, հիմա 2-ից 3 ատմոսֆեր ճնշում ունի, որ բաքսին առանց նասոսի միանում է։ Հոյակապ ջուր ունենք հիմա, ջրի մասին խնդիր լնել չի կարող։ Գյուղը քանդեն տանեն, առավոտ նոր խաբար կլնեն, որ գյուղը քանդին տարան, էլ էտրա խաբարը լները ումն է պետք։ Ում ձեռը ճարելնի էդ հմա գյուղից, մանավանդ այս հանքերը, որ քանդում են, այս գյուղը ապագա չունի։ Հիմա ես, հենց անձամբ ես, իմ թորներին, իմ տղայի երեխեքին, Աբովյանում եմ տալի դասի, օրը 4 անգամ, 3 անգամ, տանում ենք դպրոց, հետ ենք բերում տուն։